Ես կուզենամ մի քանի օրինակներով խոսել այդ, այսպես ասած, հանրային շահի գերակայության պրոցեսում, թե դա ինչ օրինակներով է տեղի ունենում։ Մասնավորապես, երբ որ մենք հանրային այգիները ազատագրում ենք տաղավարներից, տարատեսակ հնամաշ սրճարաններից և վերադարձնում ենք այգիները արդեն նորացված տեսքով երևանցիներին, դա հանրային շահի գերակայությունը։ Երբ մենք մի քանի անձի ապօրինի ավտոտնակները Բաքից, նույնիսկ իրենց խնդրելով, որպեսզի իրենք հավաքեն և տանեն այդ տեղից, վերացնում ենք և Բաքերը վերականգնում ենք, կանաչապատում ենք, ստեղծում ենք խաղահրապարակներ, ֆուտբոլի դաշտեր, դա հանրային շահի գերակայությունն է, նույնը վերաբերում է Մայթի վրա տեղակայված տաղավարներին, որտեղ որ տաղավարները վերացնելով մենք վերադարձնում ենք կրկին Մայթերը երևանցիներին, և այսօր ներկայացվող նախագիծը նույնպես հանրային շահի գերակայության մասին է, քանի որ մենք գիտենք, որ մեր մշակույթի մեջ նաև շատ տարածված է, որ մենք ծնունդներին, կնունքներին, հարսանիքներին հրավառություններ են տեղի ունենում, և ճիշտ է այն մարդկանց համար, ովքեր որ այդ ծնունդին, կնունքին և հարսանիքին մասնակցում են, միգուցե հաճելի է, բայց դա կարա շատ մեծ տհաճություններ պատճառի, տվյալ տարածքում և շրջակա տարածքում բնակվող հազարավոր մարդկանց, երեխաներին, ծերերին և այդ անհանգստության, և այստեղ կրկին մենք պետք է վերադառնանք հանրային շահի գերակայությանը։ Եվ այս ներկայացվող նախագծով Երևան քաղաքում տեխնիկական և հատուկ նշանակության հրավառության իրականացման թույլատրելի վայրերն ենք սահմանելու, պահանջները և պայմաններն ենք սահմանելու։ Ըստ էության նախագծով արգելվում է մասնավոր անձանց կողմից Երևան քաղաքում հրավառությունների իրականացումը։ Նախագծի համաձայն սահմանվում է, որ Երևան քաղաքում առկա է երկու վայր, որտեղ կարող է հրավառություն իրականացվել, և դրանք են Հանրապետության հրապարակը և Ազատության հրապարակը։ Այդ միևնույն ժամանակ հրավառության իրականացումն այդ վայրերում թույլատրվելու է միայն տոնորերին և միայն պետական և տեղական ինքնակառավարման մարմինների նախաձեռնությամբ։ Հաշվի առնելով, որ այնուամենայնիվ կարող են լինել նաև առանձին բացառիկ միջոցառումներ, մենք ունեցել ենք Ֆրանկոֆոնիա, WCIT, այս տարի ունենալու ենք Բանկական Եվրատեսիլ, նման դեպքերի համար ընդունելի կարող է լինել հրավառություն իրականացնելը և լիազորել Երևանի քաղաքապետին առանձին դեպքերում տալ հրավառության իրականացման թույլ տվություն, նաև վերոնշյալ երկու հրապարակներից դուրս և բացի այլ վայրերում անգամ ոչ տոնական օրերին։ Եվ հայերքի նշել, որ քաղաքապետի այս լիազորությունը նույնպես անսահմանափակ չի լինելու, ամեն դեպքում քաղաքապետի կողմից չի կարող թույլ տրվել իրականացնել հրավառություն, օրինակ փակ տարածքներում, հրավտանգ աղբյուրների մոտակայքում և մի շարք այլ դեպքերում, այսինքն կանոնակարգումը մի քիչ ավելի խստացված է։ Հատուկ ուզում եմ նշել, որ այսօր առավոտյան դեռևս 21 թվականին մեր այն ժամանակ փոխվարչապետի Գրասենյակի կողմից նախաձեռնված և այսօր պարոն Սիսակ Գաբրիելյանի կողմից շրջանառության մեջ լրամշակված և շրջանառության մեջ դրված օրենսդրական փաթեթն է նաև ստորագրվել պարոն Գաբրիելյանի կողմից, որ նույնպես ուղղված է լինելու այս հարցի կարգավորմանը, և որով ի թիվս այլ կարգավորումների նախատեսվելու է հրավառությունների ներմուծման արգելք բացառությամբ հատուկ լիցենզավորված կազմակերպությունների, այսինքն սա փաթեթային լուծում է լինելու, որը որ և օրենսդրական և ավականու որոշմամբ մենք այսօր հուսով եմ կընդունենք, և հարցը վերջնականապես կկարգավորենք, և այս արգելքները սահմանելու անհրաժեշտությունների մասին բազմիցս տարբեր առիթներով ես խոսել եմ, մեր քաղաքական թիմից շատերը խոսել են, բայց նաև չմոռանանք անվտանգության հարցերը, որոնք որ իհարկե չեմ ուզում միախառնել հրավառությունների կանոնակարգման հարցին, որովհետև մի փոքր այլ տեսակի թեմա է, բայց այնուամենայնիվ օրինագծով նաև լուծվում են
անվտանգության կանոնների պահպանման հարցերը եւ մենք կարծում եմ քաղաքում էականորեն եւ իրապես կարեւոր հանրության համար կարեւոր առիթներով կտեսնենք հրավառություններ եւ ստիպված չենք լինի բոլոր ծնունդներին, կնունքներին եւ հարսանեկներին բոլորս անձամբ մենք եւ մեր երեխաները մասնակից լինել։ Շնորհակալություն։ Շատ բարի, շնորհակալություն։ Հարցերի համար խնդրում եմ գրանցվել։ Գրանցումն ավարտված է։ Միքայել Մանիկյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Ավինյան։ Հարցերը շատ են, բայց երկու կարևոր հարց կուզենամ հնչեցնել։ Եթե դիցուկ պատկերացնենք, որ կլինի տնտեսվարող սուբյեկտ, որը փորձի կիրառել հրավառության այսպիսի այս արդեն իսկ նախագիծը որոշումից ընդունելուց հետո հրավառության այդ պիտարդաները եւ այլն եւ այլն, ինչ պատիժ է սահմանվում տվյալ տնտեսվարող սուբյեկտին, շատ կարևոր է, որտեղ կան ռեստորանային համալիրներ, որ իրենք են առաջարկում այդ հրավառությունը ներառելով այդ խնջույքի գումարի մեջ, եւ մի բան էլ, պարոն Ավինյան, կուզենամ հասկանամ պայթուցիկները, որ երեխաները նոր տարվա օրերին գիշերները հիմնականում պայթեցնում են, արդյոք դրանք վաճառվել է արգելվելու, թե կիրառվել է, թե դրա մասին ինֆորմացիա կուզենամ լսել, եթե կա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար։ Տվյալ պատժաչափերը արդեն վարչական իրավախախտումների մասին օրենսգրքով սահմանված են այս պահին, և նոր փաթեթով օրենսդրական ընդեղ նույնպես որոշակի փոփոխություններ և խստացումներ իրականացվում են։ Ձեր տրված երկրորդ հարցի վերաբերյալ, ես եթե ինձ չի դավաճանում հիշողությունը, այդ պայթուցիկները արդեն իսկ արգելված են։ Այստեղ շատ կարևոր արդեն, տեսեք, ինչու ենք մենք փաթեթով հարցը լուծում, ոչ միայն ավականու որոշմամբ, այլ նաև օրենսդրական ներմուծման արգելքներով, որովհետև փաստացի, եթե ներմուծման արգելքներ չգործեն, մենք, այո, կարող ենք այստեղ սահմանել որոշակի կանոններ, որոնք որ պարտավոր են նույն ռեստորանները պահպանել, բայց այնուամենայնիվ, եթե կանոնակարգված չի ներմուծումը, ռիսկը մեծ է, որ մենք անընդհատ պետք է գնանք հետևներից և պատժենք։ Մենք այս փաթեթով լուծում ենք ոչ միայն այստեղ արգելելու խնդիրը, այլ նաև ներմուծումն արգելելու խնդիրը, առհասարակ արդեն պետական եկամուտների կողմից մաքսային ծառայությունը, երբ որ նման կոդերով տեսնում է ապրանքները, ուղղակի դրանք երկիր մուտք չեն կարող, դրանց մուտքը երկիր չի կարող թույլատրվել, եթե դա լիցենզավորված կազմակերպություն չի, որը որ գործում է պետական պատվերով, համայնքային պատվերով կամ այն բացառիկ միջոցառումների համար է այդ ներմուծումը իրականացում։ Սա է տրամաբանություն ամբողջ։ Տույժերի մասով, պարոն Մարիկյան, ուրեմն վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 169.16 հոդվածով նախատեսված, մասնավորապես 9-րդ մասով նախատեսված է իրականացնել առանց թույլ տվության առաջին անգամ տուգանքի նշանակում 1300-ապատիկից ճներություն, 300-ապատիկից մինչև 1000-ապատիկի չափով, այսինքն 300,000-ից 1 միլիոն դրամ, տույժի նշանակումից հետո 1 տարվա ընթացքում արդեն ուրեմն 1300-ապատիկից, այսինքն 1,300,000-ից մինչև 2000-ապատիկի, այսինքն 2 միլիոն դրամ, սա իրականացնել է համապատասխան չափեր, նաև նախատեսվում է պայմաններ չափավորելու համար, որը ձեր ասած տնտեսվարող սուբյեկտներն է, և լիցենզիա չունեցող անձանց, ընդհանուր թվություն չունեցող անձանց վաճառքի համար կոնկրետ չափերը, որպեսզի նիստը չծանրաբեռնենք, առանցին ձեզ մակաղում տրամադրել, որ երկար չկոչեմ։ Եթե կարելի է փոքր դրվածում, պարոն Մարիկյան, առևտրի և ծառայությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 12-րդ հոդվածում արվել է փոփոխություն 12.1, որով հստակ ամրագրված է, թույլատրվում է տեխնիկական և
հատուկ նշանակության հրավառությունների, նյութերի, արտադրանքի և հարակից միջոցների, այսինքն սարքերի վաճառքը բացառապես համանքի ղեկավարի կողմից տրված թույլ տվության հիման վրա այդ հրավառությունն իրականացնող իրավաբանական անձանց կամ անհատ ձեռնարկատերերի։ Այսինքն պարոն Ավինյանի մեկնաբանած, որ այն անձը, ով իրավունք ունի իրականացնել տեխնիկական և հատուկ հրավառությունը, նա արդեն լիցենզավորված է և ունի Երևան համայնքի կամ կամայական համայնքի ղեկավարի կողմից այդ հրավառություն իրականացնելու թույլտվությունը սահմանված վայրում, միայն նրանք իրավունք ունեն վաճառքի մասնակցել։ Մնացած բոլոր պարագաներում օրենսդիրը արգելել է վաճառքը։ Շնորհակալություն, մեկ հարց պարոն Արյանին, եթե կարելի է։ Պարոն Արյան, եթե տվյալ քաղաքացին դիմի լիցենզավորված կազմակերպությանը, որը իրավունք ունի վաճառքի և կազմակերպելու հրավառություն, արդյոք հնարավոր է իր հարսանեկան կամ ինչ-որ ծննդյան տոնի արդիվ տվյալ վայրից կատարվի հրավառություն, թե ոչ։ Ոչ, Թյուրըմբռնում կա, պարոն Մարիկյան, այլևս այդ հարցերը դուրս են գալիս, արգելում է, պարոն Ավինյանը հստակ նշեց, կատեգորիկ արգելում է և ընդունում նոր փոփոխությունը տարել են մինչև ներմուծման սահմանափակումը, այսինքն էլ կամայական խնջույք անողը չի օգտվում այս իրավունքից, այս հնարավորությունից, դա կարող է միայն տեխնիկական հրավառություն իրականացնող անձը, որը կարող է լինել անհատ ձեռներեց կամ իրավաբանական անձ, օրենսդիրը հստակ է ասում, անհատ ձեռներեց կամ իրավաբանական անձ, որևէ քաղաքացի անձ այդ հնարավորությունից զրկված է։ Շատ բարի, շնորհակալություն պարոն Մարիկյան, Պավել Սարգսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարցս հետևանում է, դուք ասիք ֆիզիկական անձը չի կարող դիմել, եկեք ենթադրենք, որ նույն ֆիզիկական անձը պատվեր է տալի իրավաբանականին դիմելով վարչական շրջան և համապատասխան թույլտվություն է ստանում և կարող է այդ դեպքում արդեն հրավառություն իրականացնել, պարոն Արեան։ Ոչ, պարոն Սարգսյան, եթե շարունակենք, այս նախաձեռնությունը կորցնի իր իմաստը, նպատակն ու տրամադրությունը։ Չէ, ուղղակի պարոն Արեան, բարձաբանեմ, պարոն Սարգսյան, ուրեմն այս նախագծով Երևանի ավականին որոշում է կայացնում, որ Երևան քաղաքում տոն օրերից բացի, Հանրապետության հրապարակից և Ազատության հրապարակից բացի, լիցենզավորված կազմակերպությունների կողմից իրականացված այն էլ, այն հրավառությունը, որը եղել է կամ համայնքային կամ պետական պատվերով կամ մասնակցությամբ, որևէ այլ պարագայում չի կարող իրականացվել որևէ այլ հրավառություն։ Այսինքն խոսքը գնում է կոնկրետ վայրերի, երկու վայրի մասին, տոն օրերին, այսինքն այս բոլոր բաները պետք է իրար հետ համընկնեն, պետք է լինի տոնոր, պետք է լինի Հանրապետության հրապարակը, պետք է կամ քաղաքը կամ նախարարությունը, կառավարությունը կոնկրետ իր պատվերով կազմակերպի լիցենզավորված կազմակերպության կողմից, և կամ մեկ բացառություն, որը տալիս է քաղաքապետին լիազորություն, այս նախագիծը հնարավորություն է տալիս քաղաքապետին բացառություն սահմանել այլ բացառիկ միջոցառումների համար, և տրամաբանությունը, ասեցի, դա օրինակ WCIT-ն այդպիսին եղել, Ֆրանկոֆոնիան այդպիսին եղել, Մանկական Եվրոտեսիլը, եթե այնտեղ նախատեսվում է հրավառություն, կարող է այդպիսին լինել, այնտեղ կարող է այլ վայր լինել և ոչ տոնական օր, բոլոր մնացած դեպքերում հարսանիք կնունդ ծնունդ, չգիտեմ, մասնավոր որևէ տեսակի միջոցառում հրավառություններից ուզումա ֆիզիկական անձով դիմի, ուզումա իրավաբանական անձով դիմի, ինչով ուզումա դիմի, չի կարող իրականացնել։ Լրացում է, եթե կարա, շնորհակալություն ընդհանուր պարզը, պարոն Ավինյան, հարցս հետևյալում էր նաև, պայմանական է, երբ որ ասցիք հատուկ դեպքերի, նույն VCIT-ին դա պետական, այո, մասնակցություն կար, բայց եթե ենթադրենք, որ նման մասնակցություն չի լինելու պետական, բայց աջակցվելու է պետության կողմից դիմումը, այս դեպքում զուտ տեխնիկական ավելի, կազմակերպի չկարավորությանը դիմելու, թե այս դեպքում քաղաքապետին։ Քաղաքապետին։ Սա, շնորհակալություն։ Շատ բարի, Մարկոս Հարությունյան։
Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, պարոն Ավինյան, քանի որ նիստին հարց հնչեց Արզումանյան շենքերից, ցանկանում եմ ձեզ տեղեկացնել, որ ինձ հետ կապտվել են մի քանի գործարարներ, որոնց դուր ա եկել ձեր գաղափարը մասնավոր համայնք շենք կառուցելու այդ նախագիծը, ցանկությունը, պարզապես ցանկանում են իմանալ, ինչպես կարող են կապտվել ձեր հետ կամ ում հետ պետք է կապտվեն, որպեսզի քննարկեն մեկ այլ ուրիշ հատվածներում շենք կառուցելու վթարային շենքի բնակիչների ուրիշ հատվածներում, թե վթարային շենքի խնդիրը լուծելու, որովհետև մենք վթարային շենքերի խնդիրներն ենք լուծում։ Ես երկու բառով ներկայացնեմ, քանի որ լսել էի ձեզնից, հանդիպել եմ, ներկայացրել եմ, որ պարտադիր չի, որ վթարային շենքի նույն տեղում կառուցապատվի, որովհետև Երևան քաղաքում կան կետային տեղեր, որտեղ մի գուցե կառուցապատողները ինչ հետաքրքրի, բայց այդ տվյալ կառուցապատողները պետք է պարտավորվեն ինչ-որ վթարային շենքի բնակիչներին բնակարաններով ապահովելու հարցը, ճիշտ եմ։ Հիմա ցանկություն են հայտնել, որ քննարկեն, եթե ձեր հետ պետք է քննարկեն, ձեր հետ քննարկեն, եթե քաղաքապետի հետ կամ ում հետ, որ պետք է քննարկվի ու այս ծրագիրը կյանքի կոչվի, խնդրում եմ եւ տալիս եմ ձեզ հնարավորություն, որպեսզի դուք այսպես ուղիղ շփվեք այն կառուցապատողների հետ, ում հետաքրքիրա, եւ ներկայացնեք ինչպես կարելի է, որպեսզի ծրագրերը կյանքի կոչվեն։ Շնորհակալություն։ Շատ լավ, մեծ հաճույքով կլսեմ անիստից հետո, քննարկենք, հասկանանք ինչում նա կոնկրետ առաջարկը, որ շենքերին ա վերաբերում, եւ մեծ հաճույքով իհարկե։ Լավ, կներկայացնեմ, պարոն։ Շատ բարի, շնորհակալություն։ Արման Անտոնյան, խնդրեմ, պարոն Անտոնյան։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ։ Իրականում պարոն Ավենյան շատ կարևոր նախագիծ է, որ ճիշտ նշեցիք, եթե ի սկզբանե ձուկը գլխից չբռնել, այն է հենց սահմանափակումներ չդնել ներկրման առումով, այս խնդիրը գլոբալ առումով լուծում չի ստանա։ Մենք այստեղ Դալիճում քննարկել ենք բազմիցս նաև սահմանված ժամերից դուրս հրավառություններ իրականացնողների հանդեպ պատասխանատվություն ենթարկելու պրակտիկան, եթե չեմ սխալվում, հարցին պատասխանել էր պարոն Սաֆարյանը, որ այսօրվա դրությամբ ոստիկանությունում արձանագրված չեն խախտումների վերաբերյալ պատասխանատվության արձանագրություններ, թե ինչու դա չգիտեմ։ Կապված այս նախագծի հետ, երբ որ քաղաքապետը տալիս է անպատասխան թույլտվությունը, ինչ մասնագիտական առումով եւ անվտանգության առումով գործիքակազմեր ունենք, որ կարող ենք վերահսկել տվյալ հրավառությունը կազմակերպողների հանդեպ, որովհետեւ շատ դեպքերում եղել են օրինակներ, որ հենց նույն լիցենզավորված կազմակերպությունների կողմից հրավառության իրականացման արդյունքում հրդեհվել են տարբեր հատվածներում կանաչ զոնաներ, ու մենք որպես այդպիսին պատասխանատուներ չենք, միգուցե ես կարող գիտեմ, պատասխանատուներ չենք հայտնաբերել, ինչ մասնագիտական գործիքակազմ եւ անվտանգային գործիքակազմ ունենք այս պարագայում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Մեր գործիքը փաստացի նման ռիսկերը նվազեցնելու կամ նման ռիսկերից խուսափելու համար որոշակի տարածքների սահմանափակումն է, մասնավորապես, եթե խոսքը չի գնում օրինակ ազատության հրապարակի կամ հանրապետության հրապարակի մասին, որովհետև մեր հիմնական կարգավորումը այս երկու տեղից է հնարավոր, բացառիկ ինչ-որ դեպքի մասին է, ենթադրենք, օրինակ, համալիրում է իրականացվում մեծ միջոցառում, որտեղ պետք է լինի հրավառություն, մեր գործիքը այն է, որ մենք հստակ կանոնակարգում ենք, թե ինչ տարածքներում եւ ինչ տարածքներին մոտ չի կարող իրականացվել այդ հրավառությունը, վրացած մասով արդեն համապատասխան մասնագիտական կառույցներն են, կարծում եմ, ես վստահ չեմ, արդյոք քաղաքապետարանը այդ գործառույթը ունի այդ վերահսկողության, որովհետև մի փոքր ավելի տրամաբանության մարտակարգ իրավիճակների նախարարությունը կարող է միգուցե նույնիսկ ոստիկանության գործառույթների մեջ նմանատիպ հարց լինի, բայց մեր գործիքը այդ ռիսկը նվազեցնելու համար տեղերի սահմանափակումն է, մասնավորապես ասեցի, որ փակ տարածքներում չի թույլատրվելու հատուկ նշանակության եւ տեխնիկական հրավառությունները եւ հրավտանգ աղբյուրների մոտ չի թույլատրվելու, այսինքն որոշ սահմանափակումներ կան, որոնք որ մենք արդեն իսկ այս նախագծի մեջ ունենք ներդրված։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, եթե կարելի է,
Դուք իրավացիք, պարոն Ավինյան, միանշանակ ճիշտ եք, որ տեխնիկական անվտանգության պետական ապահովման մասին օրենքում հստակ ամրագրված է. Տեխնիկական և հատուկ հրավառությունները այն հրավառություններն են, որոնց կազմակերպումը պահանջում է առանձին հմտություններ, օգտագործողների մասնագիտական որակավորում և համապատասխան արտոնագիր։ Դուք ճիշտ եք, և սրա իրավազոր մարմինը միանշանակ կարող է լինել արտակարգ իրավիճակների նախարարությունը, քանզի այդ նույն օրենքում հստակ ամրագրում է, որ տեխնիկական և հատուկ հրավառությունների չափորոշները սահմանում է նաև կառավարությունը։ Շատ բարի, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, թե թույլ տաք, ենթադրում եմ, եթե քաղաքապետի տվյալ որոշում լինի, ինքը պետք է, չգիտեմ, ուղղված լինի նաև այս կամ այն գերատեսչությանը, որ այդ տվյալ գործողությունը վերահսկեն, ենթադրում եմ, նման գործիքակազմ նաև այդ փաստաթղթում անհրաժեշտություն կլինի։ Դե, մենք պետք է հաշվի առնենք, որ այս սրանք խոսքը գնում են լիցենզավորված կազմակերպությունների մասով, որոնք որ ինչ-որ մի ֆիլտրով արդեն իսկ անցած են լինում, այսինքն սրանք են կազմակերպություններն են, որոնք որ նաև պետական տոներին և համայնքային միջոցառումներին կազմակերպում են այս հրավառությունները, այսինքն նախնական որոշակի գործընթացով ֆիլտրացիոն այս իրավաբանական կազմակերպությունները անցած են, ենթադրվում է, որ իրանք իրանց գործի մասնագետն են, այսինքն նրանք ունեն լիցենզիա ներմուծման, նրանք ունեն լիցենզիա կիրառման այդ հրավառությունները, պետք է իմանան ինչի հետ գործ ունեն։ Շնորհակալություն։ Պարոն Մարգարյան, պարոն Նիկ, ավելացնելու։ Ես ուզում էի ավելացնել, որ Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի համաձայն ավականին հաստատում է թույլտվությունների տրամադրման կարգը։ Իշեք, մենք մի քանի նիստ առաջ հաստատել ենք, այդ թվում թե որ թույլտվությունը տալու համար ինչ փաստաթուղթը անհրաժեշտ, ինչ որակավորում ունենալու վերաբերյալ համապատասխան ապահովի ներկայացումն է անհրաժեշտ։ Մենք տվյալ հարցով կարանք նաև այդ որոշման մեջ լրացում անենք, եթե ինչ-որ հատուկ պահանջ ունենք, բացի օրենքով սահմանված նվազագույն պահանջներից։ Շատ բարի, շնորհակալություն, Սաթենիկ Մկրտչյան։ Շնորհակալություն, ես կուզեի մի փոքր սահմանել, այսինքն նաև քաղաքացիներին, որ պարզնի հրավառություն տերմինը, որտեղ չգիտեմ, կարող է ինչ-որ ռեստորանի ինչ-որ մի բարձրությամբ դա չհամարվի հրավառություն, ինչ-որ մի բարձրությամբ համարվի, այդ մասով կուզեի հասկանալ, որ ինչն է հրավառությունը, նաև պարզա, որ շատ հարցեր, երբ որ արտոնում ենք կամ արգելում ենք, վերահսկողության հարցը բարձրանում է, բայց այդ դեպքում մենք նույն գործիքակազմից ենք օգտվում, ոստիկանության ոչ պատշաճ չեն հասցնում և այլն, այդ բոլոր բաները ստեղ էլ կա, ինչ լրացուցիչ աշխատանք եք նախատեսում, որ պիտի անենք ոստիկանության հետ, որպեսզի այս որոշման վերահսկողությունը նույնպես չարժանանա նախորդ հնարավոր բոլոր արգելքներով սահմանված կարգավորումներին, և նաև երբ որ մենք քաղաքապետին այդ լիազորությունը տալիս ենք ամեն դեպքում որոշելու, քաղաքապետը ինչ մասնագիտական կամ ինչ գործիքակազմից կամ ինչ չափորոշիչներով պետք է այդ որոշումը կայացնի, ում թույլ տա, ինչ միջոցառմանը թույլ տա, ինչին թույլ չտա, այսինքն ինչ որ լրացուցիչ, ինչ օղակ կամ չգիտեմ, որևէ բան ստեղծել ենք, որ քաղաքապետին օգնի այդ որոշումները ճիշտ կայացնել։ Մերսի։ Շնորհակալություն։ Նախ լրացուցիչ միջոցառումների մասին խոսեմ, թե ինչ լրացուցիչ միջոցառումներ ենք իրականացնում, որպեսզի այն որոշումները, որ մենք կայացրել ենք, ի կատարածվեն։ Ես նշեցի, որ բացի ավականու այս որոշումից, այդ փող կապակցված ունենք օրենսդրական փաթեթ, որը այսօր դրվեց շրջանառության մեջ 2021 թվականին մեր գրասենյակի կողմից անժամանակ նախաձեռնված, այս պայդրությամբ լրամշակված պարոն Սիսակ Գաբրելյանի և մեր տարբեր նախարարությունների տարբեր մասնագետների կողմից, որը որ առհասարակ արգելում է ներմուծումը հրավառությունները, սահմանափակում է ներմուծումը հրավառությունների այս նույն տրամաբանության ներքո։ Այսինքն այն տրամաբանության, որ այդ հրավառությունները կարող են ներմուծվել լիցենզավորված կազմակերպությունների կողմից, և այդ լիցենզավորված կազմակերպությունները կարող են այդ հայ հրավառությունները օգտագործել միայն պետական կամ համայնքային պատվերով կամ
նախաձեռնությամբ մասնակցությամբ կամ այն բացառիկ դեպքերով, որոնք որ այսպես ասած լիազորություն ունի քաղաքապետը թույլ տալու։ Այսինքն մենք միայն ավականու որոշումը չի, որ ասում ենք այ վերջ, արգելում ենք ռեստորաններ, հրավառություններ նիխտ։ Հիմա դրան զուգահեռ ընդունում ենք օրենք, որով որ ասում ենք ներմուծել չեք կարող, արտադրել չեք կարող տեխնիկական և հատուկ նշանակության հրավառություններ։ Իսկ հրավառությունների տեսակների մասին կարող եմ ասել, որ կան նաև կենցաղային տեսակ հրավառություններ, և այնտեղ մենք բաղականին բուրըն այն ժամանակ քննարկումներ ենք ունեցել, որ այ ինչ եթե են, ու նրանք եթե չեմ սխալում 4 կատեգորիայի էին բաժանվում, կատեգորիաներ կան հրավառությունների կենցաղային, որոնք որ իրար միացնես կդառնա մոտավորապես էլի այս տեխնիկական և հատուկ նշանակության հրավառություններ, այնտեղ էլ սահմանափակումները ըստ կատեգորիաների մտնում են օրենքով։ Այսինքն խոսքը չի գնում միայն նրա մասին, որ մենք ավականին այսօր որոշում կկայացնի, որով որ Երևան քաղաքում բացի ազատության հրապարակից և հանրապետության հրապարակից ուրիշ տեղ չի թողում, խոսքը գնում է նաև նրա մասին, որ օրենք է ընդունվելու, որով առհասարակ ներմուծումն է կտրուկ սահմանափակվելու կոնկրետ հենց այս նպատակին ծառայելու համար։ Ինչ վերաբերում է քաղաքապետին, քաղաքապետի այստեղ գիտեք, քանի որ բացառիկ դեպքերի մասին է խոսքը, այդտեղ քաղաքապետը քաղաքական պատասխանատվություն կրող մարդ է, և օրենքը նաև նախատեսելու է, որ այլ համայնքի ղեկավարներ նույնպես այս բացառիկ հնարավորությունը ունենալու են բացառիկ դեպքերում իրենց համայնքում թույլ տալու հրավառություն իրականացնելու։ Հիմա եթե որևէ մեկը իր այսպես ասած քաղաքական պատասխանատվությամբ կորոշի, որ որևէ մեկի հարսանիքին ինքը թույլ է տալիս հրավառություն, դա իր քաղաքական պատասխանատվությունն է իր համայնքի բնակիչների առջև։ Բայց կարծում եմ նամանավանդ Երևանի դեպքում տենց բաները քննարկելն էլ պետք չի, որովհետև դա արդեն պետք է հասկանալ մասշտաբը միջոցառման։ Արդյոք այդ միջոցառումը համարժեք է, չգիտեմ, այն միջոցառումներին, որոնք որ մենք իրականացնեինք, օրինակ նոր տարվան, մասշտաբի տեսանկյունից, արդյոք այդ միջոցառումը համարժեք է։ Տարվա մեջ մի քանի միջոցառում կարող է լինել, 1, 2, 3, չգիտեմ, ոչ ավել, էլի, այսինքն ինչ որ չեմպիոնատ միջազգային, ինչ որ, չգիտեմ, նման, ես օրինակներ բերեցի, Ֆրանկոֆոնիա, WCIT, չգիտեմ, Starmus, օրինակ, նմանատիպ։ Շատ բարի, մեր հարցերն ավարտվեցին, Հարակից զեկուցող իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Մարատ Թոխյան։ Շնորհակալություն։ Միանգամից ուզում եմ արտահայտեմ նաև իմ վերաբերմունքը առաջարկված նախագծին։ Կարծում եմ մեր ավականո անդամները հիշում են, որ ես անցած 4 տարիների ընթացքում քանի անգամ են բոլորիս դիմել քաղաքացիները այս հարցով, էլ փորձել ենք ոստիկանության հետ ինչ-որ աշխատանք կատարել, էլ ժամեր սահմանափակել, ոչի բան չի օգնի, ինքս բնակվելով Կիևյան կամուրջի մոտ այդ հրազդանի կիրճի կողքը երկար տարիներ, ասեմ ես, դա իրոք դժոխք էր։ Ողջունում եմ նախագիծը և կարծում եմ բոլոր մեր ավականի անդամները կողք կվերկեն։ Հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն։ Շատ բարի, շնորհակալություն պարոն Թոխյան, ելույթների համար խնդրում եմ գրանցվել։ Ելույթներ, ունենք ելույթներ, Սերգե Գյոզալյան, պարոն Գյոզալյան, խնդրեմ։ Շնորհակալություն, Ռուսի։